Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հրավերի համար, Մարիամ ջան։ Մենք այս մասին շատ ենք խոսել։ Նիկոլ Փաշինյանը իր առջև դրված խնդիրը շատ հոյակապ լուծում է։ Եվ ամոթը այսօր չի որ ամոթը, ամոթը այսինքն 18 թվից ամոթ էր։ Ընդհանրապես ինչ ինքը քաղաքական դաշտում կար, մեզ համար ամոթ էր։ Առավել ամոթանքը սկսվեց, երբ որ 18 թվին ինքը դարձավ հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության վարչապետ, ներկայացուցիչ։ Իսկ հիմա ինքը ինչ անում, ինքը շարունակում է ծաղրը։ Ինքը շարունակում է հայ ժողովրդի նավաստացումը, նավաստացնող գործողության, գործընթացների, այսպես ասած, շարունակականության հետևանք է ամեն ինչը։ Եվ սրանով ոչ սկսվել է, ես նկարը տեսնեմ, ճուստիկները բա։ Ճուստիկները։ Սրանով ոչ սկսվել է, սրանով էլ չի ավարտվելու։ Միակ մխիթարականը այն է, որ չնայած այս դժվար օրերին, հիմա կխոսենք այդ մասին, կխոսենք Տիգրան Աշենի մասին, բայց միակ մխիթարականը այն է, որ իմ մոչ համոզմունք կա, որ ամեն դեպքում հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հիմնականում, ինչու՞ չէ, նաև Սփյուռքում բնակվող են թասի բնաբույս ավոր ունեցող հայությունը, մի օր ոդիա կանգնելու և դուրս շաբրդելու, սրան հենց այս հենց պատուհանից, այս պատուհանից դուրս շաբրդելու, վերջը մի օր համբերության բաժակը լսելու, հիմա կասեք, երբ հետ մի օրը, այո, ես ամենի շատ եմ շտավում, երբ հետ մի օրը, ես ամենի շատ եմ սպրավում, ես հոգնում եմ ես ամենի շիս, ասենք, նու հոգնելը չագերթավոր, երբեք չեմ հոգնի, բայց այդ օրը կախվածա ամեն մեկից ես։ Ինչ հիմա այս խոսակցությունը ինչի եմ ուզում, օրինակ մտածում եմ, էլի նորից նստած սպասում ենք, թե Նիկոլ Փաշինյանը երբ է Տիգրան Աշենը հանձնելու, երբ է միջանցքը հանձնելու, ու այո, կարող կգա այդ օրը, ասենք ժողովուրդը նորից կիշնի, արդեն պոստ ֆակտում, չեմ ենթադրի ինչ կանի, բայց ամեն դեպքում պոստ ֆակտումը մեզ համար ընդունելի չի, ասածս ինչն է, ասածս նա է, որ պետք չի հիմա հուսահատվել, պետք չի հիմա ընկճվել, սրբազան պայքարը նոր փուլի մասին է հայտարել, և պետք է ամեն մեկս մեր տեղը նպաստենք, որպեսզի օր առաջ ազատվենք այս իշխանություններից։ Մարիամ ջան, այս պարագայում ասենք Նիկոլը չի խափում, Նիկոլը ասում է այն ինչ, որ ինքը իսկապես, Նիկոլը շատ քիչ դեպքեր կա, որ չի խափում, ինքը հիմնականում սատախոս է, հիմնականում, այս դեպքում ինքը ճիշտ ասում է, մենք չենք պատրաստում, այսինքն ոչ նրան չի պատրաստում, ուղղակի կարելի է ավելացնել օկուպացված տարածքները հետ բերել, այլև նոր տարածքներ է պատրաստվում հանձնել, ինչի մասին է խոսքը, այսինքն քաղաքական իշխանությունը, որը պատրաստվում է նորանոր տարածքներ հանձնելու, ոնց կարող է պատրաստվի, ասենք, արդեն իսկ օկուպացվածը հետ բերելու մասին մտածել կամ խոսել, այստեղ Նիկոլը չի խափում և ասում եմ, միակ տեղն է, բայց ընդհանուր խափում է, խաղություն բառի մեջ է խափում, սա մեծ խափկանք է, մենք այս մասին խոսել ենք, էլի խոսենք, այստեղ խաղության մասին խոս լինել չի կարող, այստեղ Հայաստանի պետականության կազմականման պրոցեսն է գնում և դա հստակ է, խաղություն չի լինելու, նաև խաշմերուկ չի լինելու, կներեք արդարության համար, լավագույն դեպքում լինելու է պրախադնոյդ որ, կներեք այդ խոսքի համար, իսկ վատագույն դեպքում ընդամենը թուրքական ժողովուրդների, ազգերի, ոդիտակ պալաս, Հալաս, որը որ վեշտական անեքսիայի են ենթարկելու, եթե մենք հանդուրժենք այս ամեն ինչը։ Ասում է, որ Հայաստանը պատրաստ է տրամադրել և գազամուղերի, և նախամուղերի, և էլեկտրագծերի համար երթուղի։ Մարիամ ջան, օրինակ ես մի բան կուզեի, ասենք, ինքը որ միագողմանի, եսպես ասում է, սա ենք պատրաստալ, մի հատ ուղղակի իրեն հարց տվեք, ուղղակի ես շատ եմ ուզում, որ իր հետ հանդիպեմ մի երկու հատ հարց տամ, ինքը միշտ փախնում է, իսկապես ես 6 տարի է, Սահակաշվիլի իրանից տեղամարդ էր, ճիշտ է, վերջում լավ չվերջացրեց, բայց գոնե մեջը ուշ գալա, եկավ հանդիպեց, մի քանի հարց տվեցի, օրինակ այդ որ ամեն անգամ որ խոսում է,
Ախր ինքը ոնց ասեմ, ամաչել չեմ ասի իրան։ Լավ, վեճ չէ, Ադրբեջանը մի բան պետք է ասի թե չէ։ Ինչ որ մի բան Ադրբեջանը այս ամենի դիմաց, ասենք նույն ցամանազատումի դիմաց, Արցախը դադարելու, Արցախը գենոցիդելու, Արցախահայությանը ցեղասպանելու, ասենք մի բան պետք է Ալիևը զիջի թե չէ։ Լավ, կոնե դիվանագիտության, դիվանագիտական հարաբերությունները հաստատելով հետ կապված, ո՞նց է պատկերացնում Նիկոլը։ Ոնց է պատկերացնում, այս ամեն ինչը պետք է զիջենք, հա, հետո նստենք, ասենք դիվանագիտական հարաբերություն ենք վերականգնում, թե ինչ, ինչի մասին է խոսքը։ Մարիամ ջան, չեմ ուզում վենգրաբանեմ, բայց ասեք, հիմա ուրիշ ինչ ասում։ Մենք, ես մի բան ասեմ ձեզ, Նիկոլ Փաշինյանեն ամեն ձև են հակառուսական քարոզուրականացնում, ոչ միայն ուղիղ, այլև անուղիղ ձևով, անգամ Սերոբ Կասպարյանին հանդեպ եղած շոուն, հա, գիտեք, Սերոբ Կասպարյանը Սև Հովազների մեր հրամատար Ուստամ Գասպարյանի եղբայրը, որին ձերբակալել են, իբր դեր զինված հեղաշարժում անելու մեղադրանքով, փորձի մեղադրանքով և իբր դեր Ռուսաստանի դաշտությունն է ամեն ինչը ցանկացել։ Այսինքն այդտեղ էլ արդեն թաքնված հակառուսականություն կա, հա, փորձում են հակառուսականություն տարածել ոչ ուղիղ ձևով, բայց այդտեղ մի հակասություն էլ կա, օրինակ այսօր գալիս է ճանապարհին, օրինակ դա մտածում եմ, իրենք մի կողմից ասում են, որ Ռուսաստանն է Արցախը հանձնել, Ռուսաստանն է ամեն ինչ արել, որ Արցախը հանձնի։ Մյուս կողմից էլ ասում են, քանի որ Ռուսաստանին դեմ էր, նույն էդի ուղիղ չեն ասում, բայց այսպես են ասում, էլ այսինքն Ռուսաստանը ուզում է այստեղ զենքով իշխանապողություն անել։ Հիմա նույն Նիկոլեն թող կողմնորոշվեն, վերջը Ռուսաստանն է Արցախը հանձնել, թե Ռուսաստանը ուզում է այստեղ զենքով իշխանապողություն անել։ Պարզ է, որ դա անհետետությունն է։ Դա շատ ուժեղ, բայց հակառուսականություն է, Մարիամ ջան, շատ ուժեղ, պատկերացրեք ցանկացած հայի մոտ դա բացասական տպավորություն է բերում, չէ, ցանկացած հայի մոտ, անգամ ես ասենք հիմա Նիկոլին ընդդիմադիր, որ այսպես, բայց արդեն որ ուրիշ երկիր է փորձում, ասենք իմ երկրում ինչ-որ իշխանապողություն կազմակերպել, իմ մոտ բացասական արդեն այսպես ասած երանգներ են գալիս, բացասական զգացմունքներ են գալիս և արդեն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նորմալ քաղաքացի արդեն ցանկություն առաջանում պաշտպանել սեփական իշխանություններին։ Այո, տեսեք, այստեղ է թաքնված շանգլուխը, Ռուսաստան, հեծանի վերքաշում, մենք այստեղ է տեսանք սուդը, ինք իր ուղի եթերը, երբ որ ինքը ցույց է տալիս, թե իբր ինքը մենակ ելել է Մոսկվայում, հեծանի վերքաշում, բայց մենք դեռ արդեն տեսանք, հա, նույն կադրերը կողքից, 5-6 մեքենա սպեսնաց, անվտանգություն, շտաբօգնություն, մի խոսքով։ Անգամ շտաբօգնություն չէ, ռեաբիլիտացիոն մեքենա է, ոչ։ Հա, ռեաբիլիտացիոն մեքենա էր։ Կամ Տիգրանաշենի, ինչ է սպասում ես իրավիճակը, որ այսօր ծերության տաղուշի հարցը։ Մարիամ ջան, ի՞նչ է շատվում ես, հիմա ի՞նչ է սպասում։ Մենք իշքան էլ քննադատում ենք սերբազան շարժմանը, մենք ասելով ես ընդամ ես չեմ քննադատում։ Բայց պետք է մի բան ընդունենք, սրբազան շարժումը, ճիշտ է, հիմնական, իր առջև դրված հիմնական խնդիրը չի կարողաց է դերևս լուծել, բայց դերևս, սա ես ուզում եմ ընդգծեմ, բայց ինքը կարողացել է կանգնեցնել, այսպես ասած սամանազատման, սամանագծման, որը որ դա այդպես չէ, դա այդ գործընթացը, դա ուղղակի փաթեթավորված է այդ անունը դրանով, ինքը Հայաստանի մասնադումն է, Հայաստանի Հանրապետության տարածքների, հայկական տարածքների հանձնումն է։ Սրբազան շարժումը կարողացավ ուրեմն կանգնեցնել, այսպես ասած, դա ստիպել, որպեսզի Ալիևը և Նիկոլ Փաշինյանը ուրեմն ժամանակավորապես դադար վերցնեն, վախեցան, իրենք փաստացի վախեցան, հրապարակում եղած ժողովրդից և դադար են վերցրել։ Սա ինչի եմ ասում, հիմա այս գիտակցումով է, որ հայկական արժենքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը միշտ ներկա է գտնվում հավաքներին, որը որ նպատակ ունի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանման,
Որը որ ծառայում է գոյապայքարին, հայի գոյապայքարին, եւ ես սա գիտեք ինչի եմ ասում, ես տեսնում եմ այս չաշուկները, որ էսի չարեց սրբազանը, սա չարեց, էս ախր դա հասկացեք, դա տարածում են թշնամական ուժերը։ Թշնամին Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, գլխավորությամբ եւ Ալիևի կառավարությամբ հիմա վախեցել են հայից ասումից, և ընդմիջում են վերցրել։ Բայց եթե մենք հայությունը հիմա, այսպես ասած, կներեք արդյունքներս համար, կուտ գնանք թշնամական քարոշա մեքենային, որ Վահագը վարն է, Վահագը չգիտեմ, ես է Վահագը, այն է Վահագը, այն է, ես ինձ վրա եմ ասում, հա։ Իրենք հասնելու են դրան, և այստեղ հիմա կանգնած է հենց Տիգրան Աշենի հարցը։ Եթե մենք բոլորս մի մարդու նման չելնենք պայքարի, չելնենք պայքարի, վաղը նորից ֆիքսելու ենք հերթական կորուստը, Հայաստանի Հանրապետության տարածքի հերթական կորուստը։ Եվ այ ամենամեծ ամոթը, ամենամեծ խարանը այստեղ է, որ մենք տարբեր պատճառաբանություններով, և կարևոր չէ, թե ինչ պատճառաբանություն, հիմնավոր չի կարող լինել, բայց անգամ հիմնավոր լիներ այդ պատճառաբանությունները, բայց մենք փախնում ենք պայքարից։ Այս հարցը, հիմնական հարցը ես միշտ տալիս եմ, արդյոք մենք ուզում ենք պետություն ունենալ, արդյոք մենք ուզում ենք հայրենիք ունենալ։ Երբ հենց այս հարցին կպատասխանենք, հստակաբար արդեն կիմանանք մեր անելիքները։ Ուրեմն ես ասեմ ձեզ, մենք և կանքը, և փողոցում եղած ուժերը, ովքեր որ փողոցում են, մենք չենք ընկճվելու, մենք չենք նահանջելու, մենք Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ենք, բայց մենք չենք կարող նախ առանց ժողովրդական լայն աջակցություն հեռացնենք, այստեղ մի բան էլ ասեմ, էլի մարդիկ ասում են, դե մայիսինին եկան, հարգելիներ ջան, մայիսինին 3 ժամով գալը բավարար չէ, ես 6 տարի է փողոցներում եմ, և դա բավարար չէ, բնականաբար ես չեմ… Դե, այստեղ տեսեք ինչն է հարցը, Փաստորեն իրենց մոտիվացիան հրապարակ գալու է, դորը ուրիշ էր։ Մարիամ ջան, ես հավատքով գալացողների գիտեմ, որոնք որ ամենավատ, ամենածանր օրերին էլ հավատքից չեն նվնվում, չեն հեռանում։ Ես տղաներ գիտեմ, 40-50 հոգի տղա գիտեմ, որոնք որ 6 տարի ամենածանր պայմաններում, փաստացի արդյունքները դեռ մեզ արդյունք չի երևում, բայց առանց նվնվոցի, առանց բանի պայքարում են։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն հայրենիքի պայքարը պետք է լինի մի օրով դուրս գանք, 4 ժամով կանգնենք և վեճ, գնացիկ տուն, չեղավ ուրեմն, հա։ Նույնը ես էլ կարող եմ ասեմ, ինչ ասեմ, սրբազանը որ Հանրապետության հրապարակ մտավ, ինչ չբարևեց, հա, նեղացա, հա, նեղացի, էլ գնա, ինչ, բայց դու հայրենիք ես կորցնում, հարցը էստեղ է, մենք ուզում ենք հայրենիք կորցնել, թե չենք ուզում հայրենիք կորցնել, եթե չենք ուզում, մենք պարտավոր ենք պայքարելու, այնքան ժամանակ մինչև հայրենիքի գլխին կախված սպառնալիքը չենք հեռացրել, մենք պարտավոր ենք պայքարելու։ Մի բան էլ պետք է հասկանանք, սա ամեն անգամ ասում են, պետք է հասկանանք, որ այստեղ հստակ մենք կռիվ ենք տալիս թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, որը Նիկոլ Փաշինյանն իրանց դիմակն է, այո, մենք պետք է Նիկոլին հեռացնենք, բայց այսպես կատակով մի բան էլ եմ ասում, մենք Նիկոլին կհեռացնենք այս ժամանակ, երբ որ կարողանանք Ալիևին մեկուսացնենք Բաքվում, բայց դա կատակ չէ, դա ճիշտ է, ուղղակի արդեն մեր ուժերի շատ վեր է այս պահին կազմակերպչական առումով։ Այո ջան, մենք շրջափակման մեջ ենք հայտնվելու, միանշանակ, և այստեղ հարցը տեսեք ինչն է, և մենք, ախր, մեր խնդիրներից մեկն է, որն է, որ մենք մաս ենք խոսում կորուստները, էլի, այսինքն Արցախին առանձին ենք խոսում, Տավուշին առանձին ենք խոսում, հիմա Տիգրանաշենին առանձին ենք խոսում, հետո Սյունիքին առանձին կխոսենք, ախր սա ամբողջական է պետք նայել, սա պետք է նայել ամբողջական,
Հայաստանի Հանրապետության Անվտանգության ողնաշարը կոտրված է, հստակ կոտրված է Արցախի հանձնումով, եւ հիմա վերջնականապես լուծվում է հայ ապագայի հարցն է հիմա լուծվում։ Այսինքն Ալիևը չի թաքցնում իր ցանկությունները, նա ասում է, որ մենք պետք է հասնենք նրան, որ պատմության մեջ այլևս երբեք հայությունը ֆիզիկական հնարավորություն չունենա իր պատմական հայրենիքի նկատմամբ պահանջ ունենալու։ Այսինքն այն աստիճան պետք է կոտրեն հայկականությանը, հայությանը, որ այլևս երբեք մենք չկարողանանք, ասենք, խոսենք Տիգրանաշենի մասին, խոսենք Նախիջևանի մասին։ Անշուշտ ես վստահ եմ, որ դա իրենց չի հաջողվի, բայց այս փուլում մենք պետք է հասկանանք, որ պրոցեսները գնում են դեպի դրան։ Այո ջան, ուրեմն մենք հասկանում ենք, որ տարածաշրջանը խառն է, մենք հասկանում ենք, որ Իրանը մի ցանկացած բայի կարող այնպես իրավիճակ լինել, որ Իրանը ինքն ունենա իր անվտանգությունը պաշտպանելու, իր քաղաքացիների անվտանգությունը պաշտպանելու խնդիր։ Այ ավելին ասեմ, հիմա ունի փաստացի ունի իշխանել, որ մենք փորձենք, հա։ Վերջը պետք է հասկանանք, որ Իրանը ամենակարող չէ։ Վերջը պետք է հասկանանք, որ գիտեք 44 օրյայի ժամանակ, նույն այսօր ճիշտ է, մեր հասարակության մի մասի մոտ մեծ ակնկալիքներ կան նույն Իրանից, բայց նույն իրանական զորքերը կանգնած նայում էին, թե ինչպես են տերորիստները, Սիրիայից եկած տերորիստները, հա, անցնում։ Անգամ ես այսպես ասեմ, ուղղակի ես վստահ չեմ այդ տերորիստության վրա, բայց շատ տեղեկացված մեկը մեր ընկերներից ինքը ասաց, որ անգամ այդ օրերին ճանապարհ է տրվել ադրբեջանական զորքի, որ Արաքսով անցնեն, հա, թիգունք հայկական զորքերի։ Հիմա չգիտեմ, դա ժամանակից արդեն ավելի լավ կիմանանք։ Բայց նստել եւ սպասել, որ Իրանը կարող է Սյունիքը պաշտպանել, մենք այս մասին էլ ենք խոսել։ Իրանը իրանական զորքերը եթե պաշտպանեցին Սյունիքը, մտան Սյունիք, իրենք արդեն նայած սա էլ է կարևոր, ինչ կարգավիճակով, հասկանում եք։ Դուք կհիշեք 2023 թվականի սեպտեմբերի 7-ին մենք ուրեմն կառավարության մոտ ակցիա իրականացրեցինք հայկական արժեքների պաշտպանության կանխ նախաձեռնությունը եւ պահանջում ենք, որպեսզի օր առաջ շատ Ջերմուղում, Վայոց ձորում, այսինքն Արցախի մոդելը հայ, ռուս, պարսկական զորավարությունները սկսվեն, հա, մեծ։ Եվ մենք վստահ ենք, որ եթե այդ զորավարությունները սկսվեին, դեռի չեր ունենա նույն թվականի սեպտեմբերի 19-ի հարցակումը, եւ այդ հարցակումը, եթե անգամ Ալիևը փորձեր հարցակվել, դա շատ ծանր հետևանքներ կունենար հենց իր հանդեպ։ Հիմա սա էլ է հարց, այսինքն Պարսկաստանը ինչ կարգավիճակով կմտնի, ինչ կարգավիճակով կփորձի միջամտել, հա, նախ էլ եմ ասում, հարցական է կփորձի, դե չէ, երկրորդը փորձելուց հետո արդեն հարց է դառնում։ Այս իշխանությունները, ովքեր որոշել են ամեն գնով Հայաստանը կազմակերպել, բնականաբար իրենք չեն դիմելու ոչ մեկի օժանդակության, հա, արդակին օժանդակության համար։ Բնականաբար, եթե մենք ունենք տեղեկություններ, որ իրենք 44 օրյայի ժամանակ հրաժարվել են, հա, նույն, ասենք, դաշնակիցների կողմից օժանդակության առաջարկներին, ի՞նչ երաշխիք ունենք, որ այսօր իրենք ուրեմն կուզենան, կցանկանան, որպեսզի Պարսկաստանը օժանդակի եւ այսպես ասած, այսինքն իրենք հիմա իրենց տրամաբանությունը հիմա իրենք հագարակ գործընթացն են անում։ Ինչի պետք է իրենք ուզենան, որ Պարսկաստանը, այսինքն միջամտի, չեն ուզենա։ Եվ եթե Պարսկաստանը, այսինքն հարգադրված միջամտեց, ստիպված միջամտեց, այսինքն առանց իշ հայերից ելնելով եւ առանց հրավերքի, որը որ նաեւ կարող ենք մենք հարցակում դիտարկել արդեն Հայաստանի վրա, այդ դա չի բացառում։ Բնականաբար զորքը, որ առաջ եկավ, ներել կանգնի, ինչի մասին է խոսքը։ Ես ախր հասկանում եք, ես հզոր ազգին, մեր հզոր ազգին, հիմա տեսեք մենք նստած ինչեր ենք քննարկում, որ Պարսկաստանը կանգնի, մեզի կանգնի, չգիտեմ, ումից, մի հատ փուչիկ Ալիևից, մի հատ փչած Էրդողանի, եսիմ, Իսրայելի, Պակիստանի կողմից փչած փուչիկ Ալիևի, հա։ Այո ջան, ես մի բան ասեմ, վստահաբար եմ ասում,
Եթե Նիկոլ Փաշինյանին մենք կարողացանք հերացնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունից, մենք կարողանալու ենք, եթե բառը հանում եմ, Հայաստանը վստահաբար կարողանալու է իր անվտանգությունը իր ուժերով, ինչու՞ չէ, նաև դաշնակիցների աջակցությամբ ինքը իր անվտանգությունը պաշտպանել։ Սա ես վստահաբար ասում եմ, այստեղ։ Այստեղ դրա համար ես ուզում եմ ավելի շատ խոսենք, ասենք նույն Նիկոլ Փաշինյանին հերացնելը սա գերխնդիր պետք է լինի ամեն մի հայի համար, ամեն մի նորմալ հայի համար։ Եվ այն մնացած թեզերը, դա կեղծ թեզեր են, նախկինների վերադարձ, չգիտեմ ով կգա հետո։ Դրան ես էլ եմ ասում, պարզ է խնդիրը, մենք ուզում ենք Հայաստան ունենալ, թե չենք ուզում։ Եթե ուզում ենք Հայաստան ունենալ, խնդիրը հստակ է, պետք է Նիկոլ Փաշինյանին, Ալեն Սիմոնյանին, Արարատ Միրզոյանին եւ այդ խումբան, այդ ավազական խումբը, հա, այդ ցածախոսների, հա, ավազական խումբը պետք է հերացնել իշխանությունից, իրենց տեղը, այդ աթոռները չէ, իրենց տեղը այլ տեղ է, հա։ Մենք տեսանք երեկ էլ ինքը, այսպես ասած, հայտարարում էր, որ գործ սարքելու ինստիտուտը վերացել է, այստեղ էլ մեծ սուտ խոսում, այստեղ էլ մենք գիտենք, որ հարյուրավոր գործեր են սարքվում, հարյուրավոր են մենակ քաղաքական գործեր, այստեղ արդեն նույն, ասենք, իրենց բիզնես մրցակիցների կամ ընդհանեն աշխատանքից հեռացնելու համար քանի քերական գործեր է սարքվել, դա էլ ասված գիտի, ժամանակը ցույց կտա, բայց այստեղ էլ իրենք սուտ են խոսում, այստեղ էլ իրենք խափում են, մի խոսքով։ Այս ամենը անբաժանելիության դրսևորում է, եւ գիտեք ինչ, ես մեկ ասում եմ ընկերներեք այս բառի համար, բայց մենք պետք է ձևավորենք, այսպես ասած, կներեք այս բառի համար, ռուսերեն բառ պետք է օգտագործեմ, Սպրոսի ինստիտուտ, բայց ոչ թե այդ բառի բուն իմաստով, այլ բոլոր նրանց, ովքեր որ ազգային շահերի դեմ մեղանչում են, այդ ֆունկցիան պետք է կատարի ազգային անվտանգության ծառայությունը, բայց քանի որ ազգային անվտանգության ծառայությունը անհասկանալի է, թե ինչերով է զբաղված, առողջություն այդ կանա ճիշտ, անհասկանալի է, թե ինչերով է զբաղված, մենք պետք է դա կարողանանք ձևավորել, որպեսզի ցանկացած մեկը, լինի հայ, լինի ադրբեջանցի, լինի ուզբեկ, լինի չգիտեմ, հրեա, կապչունի, կարևոր չէ, ցանկացած մեկը, ով որ փորձի Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերի դեմ մեղանչել, նա պատասխան տա իր արարքների համար։ Այ երբ որ մենք սա կունենանք, այլևս ես վստահաբար ասում եմ ձեզ, այս ամեն ինչին վեճ կգա։ Ինչ մնում վերաբերում է գերիներին, ադրբեջանական բանդերում գտնված, փաստացի մենք արդեն լսեցինք, որ հենց Նիկոլ Փաշինյանն է հանձնել իրենց, փաստացի մենք լսեցինք, որ հենց Նիկոլ Փաշինյանն է կազմակերպել, ցուցակը տվել ադրբեջանցիներին, թե ում պետք է ձերբակալվի, եւ Սամվել Բաբայանը, մենք հանցած անգամ էլ խոսեցինք այդ մարդուց, հա, մենք հասկանում ենք, որ նա դուրս է եկել այդ ամեն ինչից, նա չի եղել այդ ցուցակի մեջ, նա այսօր Երևանում է, նա փորձում են նրա միջոցով, այսպես ասած, ճակերտավոր այլընտրանք ձևավորել, փորձում են նրա միջոցով ինչ-որ անհասկանալի օրակարգեր առաջտանել, անհասկանալի իհարկե ճակերտների մեջ, լրիվ հասկանալի է, լրիվ պարզ է, դա ադրբեջանական օրակարգ է, հա։ Ես գերիների մասով ձեզ ասեմ, երբ որ մենք կունենանք ազգային իշխանություն, եւ պետք է ամեն ինչ անենք, որ այդ օրը շատ մոտենա այդ օրը, մենք պետք է ամեն մի գերու դիմաց մենք գերի վերցնենք, մեր ուժայինների առջև պետք է մենք խնդիր դնենք, եւ այո, ինչի ոչ, ադրբեջանցի մեզահարուստ պետք է գերի վերցնենք, Հիմա կասեք, ես խոսում եմ այլ դրամաբանությամբ, խաղաղությամբ, բայց հարկերիներս, ախր իրենք են դա արել, ինչի մենք չենք ուզում տեսնենք իրենց արազները, ինչի։ Մեր անելիքները, այո, ջան,
նախ էլ եմ ասում սրբազանը, սրբազանը, Բաքրաց սրբազանը, հարգանքները սիրեն։ Իսկապես ես այդ մարդու նավիրումը որ տեսնում եմ, այդ մարդու ինքնազոհության այս աստիճանը որ տեսնում եմ, իսկապես Աստված այսպես ասած մեր աղոթներին անսացել է եւ մեզ հնարավորություն է տվել, որպեսզի մենք կարողանանք պայքարենք, ուսուսի տանք, հայ ազգի մասին է խոսքը, էլի մեր մասին չէ։ Եվ այստեղ պետք է սա գնահատենք, եւ այստեղ պետք է անգախ ամեն ինչից, անգախ ամեն ինչից, ես գիտեք, իր բան չեմ, փաստաբան չեմ, պաշտպան չեմ, ավելի մենք սրբազան պայքարին որպես այդպեսի ոչ հիմնադիր ենք, ոչ այդպես ասած, հա, ներգաղթիչ ենք, բայց պետք է գնահատենք, պետք է այս ամեն ինչը գնահատենք։ Ուրեմն տեսեք, պետք չէ մենակ թողնել սրբազան հորը, պետք է ամեն ինչ անել, ամեն ինչ անել, որպեսի տեսեք նույն օլիգարխները այսօր ուրեմն քաշվել են, այսպես ասած նետրալ դիրք են բերնել, բայց ես ձեզ ասեմ, այս կերպի մեջ հստակ է, թող ոչ մեկ չկարծի, թե ինքը նետրալ դիրք կարող է բերնել։ Այս կերպի մեջ կամ Նիկոլի Հեդես, կամ հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության, այս կերպի մեջ ցանկացած նետրալ, ցանկացած նետրալ, ովքեր որ իրենց գրասենյակներում տակուկ նստած սուրճերը խմում են եւ պայքարիներ անում են, դանում էսի սա էսի նա էսպես են բես, բոլորը բացառապես անուն ազգանունները ինչ էլ լինի, նրանք Նիկոլի կողն են, նրանք իրենց բամբասկելով, իրենց փսփսալներով, իրենց սուրճ խմելով, նրանք օգնում են Նիկոլ Փաշինյանին, որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերջնականապես կորզանի Հայաստանի Հանրապետությունը, սա անքննելի է։ Եթե այդ կոֆե խմողներից մեջ մեկը կա, որ կուզենա ինձ հարց տալ, թե ինչի ես նման բան ասում, ես պատրաստ եմ դա պատասխանելու։ Դա անքննելի է, դա անքննելի է, իմ պայքարը ձեր դուրը չի գալիս, իմ մեթոդները ձեր դուրը չեն գալիս, խնդիր չկա, ես չեմ ասում, թե ամենաճիշտը մենք ենք անում, ես չեմ ասում, թե ամենաճիշտը սրբազան ենք անում, խնդիր չկա, դուք սկսեք, բայց անում դնել, պատճառաբանություն դնել եւ շարունակել անտարբեր, հլա անտարբեր չէ, իրանք չեն մասնակցում, հերիք չի, մի հատ էլ անուն են դնում, մի հատ էլ ասեք փորձում են վարքաբեկել, որպեսզի արդարացնեն իրենց փախուստը պայքարից, փորձում են արդարացնել, հա, ուրեմն մեր հաջորդը ինչ պետք է լինի, այս օլիգարխները, առավել եւս բոլոր նրանք, ովքեր որ 18 թվականին օգտեցին Նիկոլ Փաշինյանին, հա, իրենց աշխատողներն ուղարկեցին, դրանք առավել եւս պետք է շահագրգռված լինեն, շահագրգռված լինեն իրենց մեղքերը քավելու համար։ Հավատացեք, հավատացեք, ոչ մի բան չի մոռացվելու, ձեր այս անտարբերությունը, ձեր այս նետրալությունը, ավելին գնում եք Աննա Հակոբյանի հիմնադրամներին, ասենք հիմնադրամին գումարներ եք նվիրաբերում, այսպես, հա, այսինքն խրախուսում եք այս ամեն ինչը, հակառուսականությունն եք լինի, թե հակահայկականությունն եք լինի, թե, հա, ուրեմն մեր անելիքները օլիգարխներին պետք է հասկանալ, որ իրենք այս երկիրը նաև իրենցն է եւ նաև իրենք ունեն պարտավորություն, իրենք ունեն պարտավորություն այս երկրի անվտանգության համար մտածելու եւ այս երկրի անվտանգության պաշտպանման, հայ ժողովրդի գոյապայքարի համար մեղվող պայքարում մասնակցություն ունենալու։ Գիտեք, մենք չենք կարող ամենտեղ մենք ծածկենք, մենք դա չենք կարող։ Սա այսպես, հաջորդը, օրինակ Պետրոս Ղազարյանը եւ հիմնականում, այսպես ասեմ, Պետրոս Ղազարյանը եւ կոլ, հա, ուրեմն այս իշխանությունները ունեն հենարաններ, ճիշտ է, այդ հենարաններից ի՞նչն է հիմնականում, ու ֆինանսականը, օլիգարխիան եւ մեդիան, քարոշչականը։ Ուրեմն Պետրոս Ղազարյանը, իմ Միչայելոս այսօր Տիգրան Ղարաբեդիջի նյութն էր բերել, երբ որ Պետրոս Ղազարյանին ասում էր գնալ լավասվի, հա, լոգացիայի խոզ, հա, ուրեմն Պետրոս Ղազարյանը պետք է հստակ իմանա, որ Արցախի հազման պարագայում, Արցախի հազման գործընթացի մեջ իր ներդրումը, իր մասնակցությունը շատ անչափելի է, շատ, շատ, եւ դրա համար ինքը անձնապես պատասխանատվություն է գրելու։
Սա պետք է ինքը հստակ իմանա լեպիշ լագոդը, որ սրբազանը այդ տոնով խոսում է, լեպիշ լագոդը։ Եւ ափսոս ինձ չեն տոնում, մոտիկ որ աղանջից քաշեմ, այսպես աղանջից բանեմ, ասեմ լեպիշ, դու սրբազան որ այդ խոսելու տոն ունես, լագոդ, քեզի տունը չեն դաստիարակել, հեր չի դաստիարակել քեզի, լագոդ, մեծ հարկել չգիտես, մի խոսքով։ Պետրոս Ղազարյանը, Տարոն Չախոյանը, բոլոր նրանք, էլի եմ ասում, բոլոր նրանք, ովքեր որ հենարան են դառնում այս իշխանությունների համար, դարձել են, եղել են եւ ապագայում էլ ծառայելու են, որպիսի Արցախը հանձնելու, Տավուշը հանձնելուց հետո, նաեւ Տիգրանաշենը հանձնի, Սյունիքը հանձնի, բոլոր նրանք պատասխանատվություն են գրելու։ Գալու է նաեւ պատասխանատվության ժամանակը, օրենքի տարին համապատասխան, օրենքի տարին համապատասխան, բոլորը բացառապես պատասխանատվություն են գրելու։ Ովքեր մեղանչել են Հայաստանի Հանրապետության շահիդեմ, ովքեր մեղանչել են հայ ժողովրդի շահիդեմ, բոլորը պետք է պատասխանատվություն գրեն։ Հավատացեք, միանշանակ, ստեղ անքննելի, անկասկածելի է, մենք, ուր ես փնթի տապշկով, մենք Նիկոլ Փաշինյանին, ահա, իրան հերացնելու ենք իշխանությունից։ Սա անխուսափելի է, անխուսափելի է, անշուշտ, իշկան դուք, սիրելի ժողովուրդ, վճռական լինեք, իշկան դուք շուտ կողմնորոշվեք, որ պետք է չվախենալ և պետք է ձայն բարձրացնել, այդքան շուտ դա տեղի կունենա։ Ավելին ասեմ, երբ որ 2020 թվականի հունիսի 1-ին հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը շղթայվեց 4 տեղ, հա, ազգային ժողովում, նախագահականում, Մագի Գրասենյակի մոտ եւ ուրեմն արտգործ նախարարության դիմաց, մենք այն ժամանակ պահանջում էինք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ ասում էինք, որ սա աղետ է բերելու մեր երկրի գլխին, այն ժամանակ, որ դուք կանգնեիք, արդեն այն ժամանակ հերացված կլներ, հենց այն ժամանակ հերացված կլներ։ Եւ այստեղ, երբ որ ասում եք, բա երբ այդ երկրի, իմացեք, որ նաև ձեզնից է կախված, ավելին, հենց ձեզնից է կախված, եւ այդ երկրի պատասխանը ոչ թե մեզ տվեք, գտնվում է ձեր մոտ։ Երբ դուք կողնորոշվեք, երբ դուք գաք, չվախենաք, գաք կանգնեք, այն ժամանակ էլ այդ երկրի պատասխանը կտեսնեք, միասին կտեսնենք։ Ես եմ շնորհակալ։